դիտավորյալ կանանցկշության, եթե պետությունը մեկի պատճառել է ֆիզիկական կամ բարոյական վնաս, ապա վատ չի, եթե պետությունը ունի օրենք, որով ինքը պարտավոր է այդ մարդուն հատուցել։ Դա ընդհանրապես դա վատ չի։ Վատը երբ որ դարվում է ընդրովի, այսինքն այն ինչու մենակ մարդի մեկի դեպքը։ Եթե գիտեք, այստեղ կարող է արդեն խնդիր առաջանալ խտրականության հետ կապված, այսինքն մենք կարող ենք խտրականության ոլորտ սկսենք այդ հարցերը տալ, ասել օրինակ, եթե պետությունը հասկանում է, որ եթե ինքը մեկին վնաս է պատճառել, ապա պիտի այդ վնասը դիմաց հատուցում տա, ապա ինչու է դա հասկացել, եթե դա հարցը վերաբերում է մարդի մեկի գործերին, և ինչու ինքը ոչ հիմա այդ նույն մտքերը իր համար չեն առաջանում, եթե խնդիրը վերաբերում է օրինակ սայթաղի դեպքերին, հա՞, կամ ասենք էս վերջի Իջևանյան դեպքերին, կամ դրանից առաջ ինչ-որ դեպքերին, օրինակ ինչու հենց մարդի մեկի, ու դուք համոզված եղեք, որ եթե օրենքը ընդունվեց հենց մենակ մարդի մեկի դեպքի հետ կապված, ապա շուտ թե ուշ այդ օրենքը հնարավոր է ճանաչվակա սահմանադրական այնքանով, որքանով չի տարածվում պետությունից տուժած այլ անձանց, այլ իրադարձությունների ժամանակ տուժած անձանց վրա։ Ես խնդիրը չեմ տեսնում, որ այդ մարդկանց հատուցում տրամադրվի, ես խնդիր եմ տեսնում, թե ինչու միայն այդ մարդկանց։ Եվ երկրորդը ես խնդիր եմ տեսնում նաև այս մի բանի մեջ։ Մենք պիտի լավ կողմնորոշվենք, պետությունը հատուցում է տրամադրում մենակ են դեպքում, երբ որ համարում է, որ այս հակամարտության ժամանակ, երբ որ տես անձին պատճառվել է վնաս, պետությունը համարում է, որ ինքը պիտի այս անձին հատուցի միայն, եթե պետությունն է մեղավոր եղել, թե ինքը պիտի հատուցի բոլոր դեպքերում անկախ նրանից մեղավոր է եղել պետությունը, թե այդ անհատ անձը։ Եթե պետությունը բանաձևը դնում է այնպես, որ ինքը բոլոր դեպքերում պիտի հատուցի անկախ նրանից այդ անձն է մեղավոր եղել, թե պետությունը, մենք կարող շատ հեռու գնանք այսպես։ Իսկ եթե պետությունը հատուցում է միայն այն դեպքում, երբ որ պետությունը մեղավոր է եղել, իսկ այդ անձը անմեղ, ապա ես այդ դեպքում կառաջարկեի սպասել մինչև մարտի 1-ի գործերով կպարզվի իվերջո ով են մեղավոր եղել այդ մարդկանց ստացած վնասվածքների համար։ Ես էլի ասեմ, ես դեմ չեմ, ես կողմ եմ, որ պետությունը բոլոր դեպքերում հատուցի անկախ նրանից ով է մեղավոր եղել այդ անձը, թե պետությունը։ Բայց եթե պետությունը չափանիշ է դնում, որ հատուցում է միայն այն դեպքում, եթե մեղավոր է պետությունը այդ անձին պատճառված վնասի համար, ապա այս դեպքում մարդի մեկի իրադարձությունների ժամանակ վնասվածքներ ստացած անձանց նախքան հատուցում տրամադրելը, ուրեմն պետք է միացել դատավարություն լինի, որպեսզի պարզել, ով էր մեղավոր յուրաքանչյուրի դեպքում, պետությունը թե ինքը։ Այստեղ խնդիրներ են առաջանում, գիտեք ինչ, սենց երբեմն շատ լավ գաղափար են, ոչ միայն այս իշխանությունները, դա ընդհանրապես ցանկացած ժամանակ, մի ինչ-որ շատ հետաքրքիր, գրավիչ, առաջին հայացքից գրավիչ գաղափար կարող է դրվել շրջանառության մեջ, և բոլորին առաջ հայացքից շատ դուր գա, բայց որ ասում է Սատանան մանրուքների մեջ է, փոխում է սկսում ենք մանրուքները վեր գցել, այս լավ չմշակված գաղափարը մեզ կարող է շատ խորը փակուղիների մեջ գցել, այս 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 այս